Ինչու եք պետության փողերով կրթվել է նորաձևը շարժումը ֆինանսավորում։ Եթե հարցը կարևորում է, կարևորում է, այդ ազնիվ, ներողություն, չէ, ներողություն, բայց մենք պայմանավորվում մի հարց։ Դա ազնիվ, ես Ուրեմն իմ գործունեությունը, իմ գործունեության ցանկացած ձևը, այսօր որ ես եկել եմ ազգային ժողով, հետո որ գնամ հետ ազգային ժողովից, այդ ամեն ինչը ֆինանսավորվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից, վարչապետի գործունեության շրջանում։ Եթե պատասխանում Այն ինչ որ ես անում եմ կրթվել է նորաձև է շարժման շրջանակներում, դա համարում եմ Եթե պատասխանում որպես վարչապետ գործունեության չափազանց կարևոր մաս, չափազանց կարևոր մաս։ Հակառակ դեպքում ես շաբաթ կիրակիները եւ նույնիսկ որոշ աշխատանքային օրերի աշխատանքային ժամեր չէի տրամադրի։ Ես կավոր մի րոպե, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ խոսակցություն է, մեր ժողովրդի հետ խոսակցություն է։ Դա փակ խորհրդապահական, այսինքն դա գաղտնիք չկա, բայց հանգիստ դահլիճային պայմաններում։ Դա Հայաստանի Հանրապետության վարչապետի գործունեության մի մաս է եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի գործունեությունը չի կարող ֆինանսավորվել այլ աղբյուրից, բացի Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Ինչու է գաղտնի պահվում, ինչու է գաղտնի, չեն ասում ինչ գումարներ է ծախսում։ Դա այդ գումարները վարչապետի գործունեության արարողակարգային եւ այլ ծախսերի մեջ է, որը միշտ էլ գաղտնի է եղել եւ այդպիսին է։ Այսինքն դա ընդ որում ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն հանդիպումներին, որոնտեղ ես չեմ մասնակցում, այսինքն Հայաստանի Հանրապետության վարչապետը չի մասնակցում, դա պետական բյուջե չի ֆինանսավորվում։ Եթե դուք մասնակցում եք դահլիճի բացի մասը վարչապետի աշխատանքի։ Ես հիմա մանրամասները չեմ կարող ասել, բայց այնտեղ որտեղ ես եմ մասնակցում, այո,